Մովսես Մկրտումյանը 16 տարի առաջ է որդուն կորցրել։ Մատաղիսում սպանված երկու զինծառայողներից մեկը որդին էր, Հովսեփը։ Հիմա, երբ գործը վերաբացելու հնարավորություն կա, դեռ հույս ունի, որ իրական մեղավորները կկրեն պատիժը։ Փաստերը կան, եթե իրանք ուզենան, իրոք ուզենան գործը բացահայտեն, այնքան ակնհայտ փաստեր կա, որ դրանք հնարավոր չի էլի ճխտել։ Այս տարիներին իր սեփական հետաքննությունն է սկսել։ Վստահ է, այն ժամանակ գործը կոծկել են։ Հովա Գասպարյանն այնտեղ խառնվել, Ջահանգիրյանն եղել, Արմեն Հակոբյանն էլ քննիչը։ Իրանք բոլորը մի հատ այնտեղ շուռ են տվել միանգամից գործը։ Վստահեցնում է, գործի հետևում կանգնած է այն ժամանակվա զինվորական դատախազ Գագիկ Ջահանգիրյանը։ Էլիես Ջահանգիրյան պապիկը։ Էս կեղծերը, էս էլ որն ասեմ, աղջիկ ջան, հիմա էլ հելելա Ջահանգիրյանը, այն օրը խոսում ա, եթե ասում ա, ես լինեի ասում ա, ես սենց կան գործեր եմ բացել, այդքան գործեր դուք կերել եք, քեզ ժողովրդի կաշին հանել եք։ Մատաղիսի գործով նախկին մեղադրյալների առաջին փաստաբանը Զարուհի Փոստանջյանն է եղել։ Ասում է, հիմա դատախազությունը գործը նորից ուսումնասիրելով փորձում է պատասխաններ տալ իրենց, բայց այն բացահայտելու ցանկություն չունի։ Բավարար էր ժամանակը, որպեսզի ներգրավեին որպես մեղադրյալ, մասնավորապես այս բոլոր ապօրինությունների հեղինակին, հիմնական հեղինակին, Գագիկ Ջահանգիրյանին, ով կոծկել է սպանությունները և հանիրավի բանտախցում է պահել, գործողությունները ձեռնարկել, պահելու ամեղ մարդկանց։ Փոստանջյանն էլ է համոզված, հենց Ջահանգիրյանի մասով պետք է քրեական հետապնդում լինի, նա է կանգնած մատաղիսի գործի հետևում։ Այսօր երբ կան նորից սպանություններ բանակում, այո, նրանց մեղավորներից մեկն է, հենց Գագիկ Ջահանգիրյանն է, և եթե մենք ուզում ենք բացահայտել կոռուպցիոն դեպքեր, ապա այս անձը Գագիկ Ջահանգիրյանը դրա վառ ներկայացուցիչներից մեկն է։ Մովսես Մկրտումյանը 17 տարեկան թոռ ունի, 1 տարուց Ռուսաստանից պետք է Հայաստան գա, բանակ գնա, բայց այս մասին դեռ վախով է մտածում։ Հավատամ Նիկոլին, ասում է՝ «Բեր ուղարկի բանակ, բերեք ձեր երեխեքին»։ Ես կարամ բերեմ իմ երեխուն, ասեմ՝ «Գնա ծառայի, ոնց ինչ սրտով բերեմ»։ Հələ մոյ մեկնու մեկը թողիմ տեղելնի, ասի՝ «Հա նորից երեխա կբերեմ», կասեմ՝ «Ար, տարեք գլուխը կերեք»։ Աքսանա Հայրապետյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։